Շատ է խանգարում։ Մենք դիմել էինք, որ այս մեծ տային բարեկարգ էին այս պալացը, տարածքը արդեն իրենք գրավում են սա։ Իշքում։ Այս տարածքը պատկանում է շենքին, թե հանրային սեփականություն։ Դե հիմա ես չեմ անում դա ումնա, բայց մեջ դեմն է, հիմա նույնն էլ ոնց որ ուզում են ստեղից մեքենաներ մտցնել ներս, ոնց կարելի է, դուք նայում եք Հայատի փոքր, ինչա փոքրիկ Հայատը սա, սա մեզ չի հերիքում, ուստեղ ուզում են, որ նորից մատել առանձին մուտք իրանց համար, հիմա մենք ինչ ենք, մենք ուզում ենք, որ սա տան մեզ, բարեկարգ է, տան մեզ որպես երեխեք, այսպես փոքր երեխեք գոնե խաղա, գոնե մնանք մի հատ սկորի կամ շաբոկության մեքենա չի կարում գա մտնի ներս, բոլորս էլ կարիք ունենում ենք մեկ-մեկ, ինչքան պետք է դուսը կանգնացնենք, ստեղ հիվանդ իջացնենք եւ այլն։ Այս պահին ինչով է խանգարում այս շինարարությունը ձեզ։ Դե հիմա չի աշխատում այդ դրասնողը, ոնց որ քարի հանքում, բազալտի հանքում ապրես, առավոտ ցած գլի բան դնում, սկսում են դաս, միջև ժամը 6-ը, եւ ոնց կարելի սաղոր տան մեջ նստել ու այդ ձենը լսել։ Պատերը ճակել, երես է, մեր բնակարանը հենա։ Այսքան ձենել են կպածես շենքին։ Շենքին կպածես, վերևից էլ եսիմ ինչ էին արել, ձնալի ժամանակ սաղ անձրված այդ ձնի հալի ջուրերը սաղ լցվավ ներս։ Պատերը սաղ ճակել է, այն կոմից սաղ ճակել է, ինչքան։ Հա լավ խելոք մնացինք հետո, ինչքան կարելի է, պետք չի չարաշահել։ Մենք իրանց ասել էինք, հանգիս ձեր գործը արեք, բայց մեզ մի հանանք սպահեք, այդտեղ արդեն լրի ուրիշ հարցեր է գալի։ Էս ենք ուզում, ուզում ենք, որ իրանք մեզ չխանգարեն, ոչ էլ ստեղից իրանց մուտք բացեն մեքենաների համար, հազիվ մեր ավտոներն են գալի կամ բնակիչներն են գալի, այսքան։